Այստանը ընթացքում մինչև 2018 թվականը Հայաստանը մեծածավալ ծրագրեր իրականացրել Արցախում։ Դրանք եղել են տարբեր անվանումներով, դեռ չեմ խոսում այն մեծածավալ սպառազինության մասին, որը անընդհատ մատակարարվել է եւ այլն, եւ չեմ խոսում դեռ այն մասին, որ այսօր Հայաստանը նույն զորակոչ չի գնում այս իշխանությունների օրոք, բայց որևէ անգամ Հայաստանի որևէ իշխանություն մինչև 2018 թվականը դա դրոշակ չի դարձրել։ Որովհետև մենք համարել ենք, որ Արցախի պաշտպանությունը, Արցախի բնականոն զարգացումը դա ոչ միայն բարոյական նշանակությունը եւ ցանկացած իշխանության առաքելությունն է, այլ Արցախի անվտանգության մենք ապահովել ենք նաեւ Հայաստանի անվտանգությունը։ Հիմա այս իշխանությունը ցանկացած բյուջետային վարկ, դրա անունը կարող է շատ ծրագիր, որը իրականացվում է Արցախում, փորձում է Հայաստանում ներկայացնել լավություն, կարծում եմ, որ թե դրանով պետք է այդ մարտի կախվածության մեջ գտնվեն։ Ո՞ւմ է պետք այդ, գիտեք, սոցիալական ծրագրերը, եթե դու խլել ես այդ մարդկանց իրենց հայրենիքը, երբ որ դու խլել ես իրենց հայրենի հողերը, երբ որ խլել ես իրենց հայրենակիցներին, իսկ Արցախում մոտ 900-ին հասնող զոհ ունեն։ Այսինքն, եթե պաշտոնական տվյալներով այս իշխանության դեռ ամբողջական թիվը կունենանք 4000-ին մոտ, այսինքն 3900-ի քանեսի կարգի չեն ունենա, քանես իշխանությունը դեռ երբեք չեն ունենա։ Ընդհանուր զոհերն է այդ ցուցակով, նույնիսկ պաշտոնապես հրապարակված ցուցակից 850 քանեսը միայն Արցախից է։ Այսինքն, տեսեք, Հայաստանի եւ Արցախի բնակչության համամասնությունը, որը մոտապես 20-25 անգամ տարբերություն է, բայց զոհերի առումով ընդամենը 4-5 անգամ է տարբերությունը։ Այսինքն Արցախում չես հանդիպի ընտանիք, որը իր մոտ շրջապատում չունեն զոհեր, հաշմանդամներ, բաներ։ Եվ իդեպ այս իշխանությունների կերտոտ քարոշության արդյունքում է, որ անդադ փորձում են ցույց տալ, թե արցախցիները չեն մասնակցել, արցախցիները փակել են։ Սայն արը երրորդ դնալը 4-րդ դնալը։ Որ հիմա էլ շատ լավ օգտագործում են։ Իսկ այն մարդիկ, ովքեր Արցախ գնում գալիս են, ովքեր կապված են Արցախի հետ, ի վերջո Արցախում գերեզմաններ են այցելում եւ արգանքի տուրք մատուցում բոլոր պատերազմներում զոհված մեր հայրենակիցներին, իրենք գիտեն ինչ է եղել մինչեւ պատերազմը եւ ինչ վիճակ է պատերազմից հետո։